Ռազմավարության կառուցումը Բիզնես մոդելը կօգնի ձեզ եւ յուրաքանչյուրին, ում դուք դիմում եք ֆինանսավորման համար, հասկանալ, թե ինչ է լինելու ձեր բիզնեսը։ Ինչ է այն անելու եւ ինչպես են բիզնեսի հիմնական մասերը համապատասխանում միմյանց, բայց լավ մշակված եւ խոստումնալից բիզնես մոդելը հաջողության միայն կեսն է, քանի որ դա հաշվի չի առնում շուկայի մրցակցությունը։ Մրցակցության հետ գործ ունենալը ռազմավարության խնդիրն է։ Ռազմավարությունը ձեռնարկությունը տարբերակելու եւ մրցակցային առավելությունը ապահովելու պլան ծրագիր է։ Հաջող բիզնեսն ունի ինչպես ամուր բիզնես մոդել, այնպես էլ լավ ռազմավարություն։ Ոմանք դեմ են արտահայտվել նին ստարտափի ներկայիս շեշտադրմանը, նրանք ասում են, որ ուժեղ ռազմավարությունն ավելի է օգնում բիզնեսին, քան գաղափարի վավերացման մեծ թվով թեստերի իրականացումը։ Boston Consulting Group-ի հիմնադիր Bruce Henderson-ը գրել է, որ մրցակցային առավելությունը տարբերությունների մեջ է։ Ձեր եւ ձեր մրցակիցների միջև եղած տարբերությունները ձեր առավելության հիմքն են։ Henderson-ը կարծում է, որ երկու մրցակիցներից ոչ մեկը չի կարող գոյություն ունենալ, եթե երկուսն էլ ցգտում են նույն թվով կամ նույն ձևով բիզնես վարել։ Գոյատևելու համար դրանք պետք է տարբերվեն։ Նա գրում է, յուրաքանչյուրը պետք է բավականին տարբեր լինի յուրահատուկ առավելություն ունենալու համար։ Օրինակ, շուկայի նույն հատույթում տղամարդկանց հագուստի երկու խանութներից, որոնցից մեկը հագուստի գործարար բիզնես ոչ առաջարկող է, իսկ մյուսը առօրյա ոչ հագուստ առաջարկող, երկուսն էլ կարող են գոյատևել եւ բարգավաճել։ Այնուամենայնիվ, եթե նմանատիպ երկու խանութ նույն պայմաններով նույն արտադրանքը վաճառեին, մեկը կամ մյուսը կկործանվեր, չէր կարող գոյատևել։ Ավելի հավանական է, որ այն խանութը, որը տարբերակել է իրեն գնով արտադրանքի բազմազանությամբ կամ որակով, գոյատևելու ավելի մեծ հավանականություն կունենա։ Harvard-ի Business դպրոցի պրոֆեսոր եւ ռազմավարության փորձագետ Michael Porter-ը համաձայն է. Մրցակցային ռազմավարությունը տարբեր լինելու մեջ է։ Դա նշանակում է, որ դիտավորյալ պետք է ընտրվեն տարբերվող գործողություններ, արժեքի եզակի յուրահատուկ համախումբ, բազմազանություն մատուցելու համար։ Դիտարկենք այս օրինակը։ Southwest Airlines ավիաընկերությունը դարձավ Հյուսիսային Ամերիկայի ամենաեկամտաբեր ավիաընկերությունը, բայց ոչ իր մրցակիցներին նմանակելով, այն տարբերակեց իր կազմակերպությունը ցածր գներով, հաճախակի թռիչքներով, շտաբ առանց ուշացում թռիչքներով, ճշտապահ եւ առանց ուշացում թռիչքներով եւ հաճախորդներին բավարարող ծառայություն։ Զարգացումներով Toyota-ի հիբրիդային շարժիչ Prius-ի զարգացման ռազմավարությունն էր մրցակցային առավելություն ստեղծել ավտոգնորդների մի կարևոր հատվածի համար, մարդիկ, ովքեր ցանկանում են այնպիսի տրանսպորտային միջոց, որը կամ էկոլոգիապես բարորակ է եւ էժան, կամ ամենավերջին մոդելն է մեքենաշինության ոլորտում։ Apple-ն առաջին ընկերությունը չէր, որը ստեղծեց թվային երաշտության նվագարկիչ եւ բերեց այն շուկա, բայց դա այն ստեղծեց նոր բիզնես մոդել, որը համատեղեց դրա հնարավորությունները ապարատային սարքավորման այդ մեկ սարքի, որով երաշխիքություն եք լսում այդ սարքի հետ, ծրագրային ապահովման եւ ծառայության ոլորտներում հաճախորդների համար նոր տեսակի էկոհամակարգ ստեղծելու համար, որպեսզի վերջիններս գնեն թվային երաշխիքություն եւ առանց խնդիրների լսեն իրենց սարքերով, iTunes-ը iPod-ին հաջողություն բերեց։ Ռազմավարությունները կարող են հիմնվել ցածր գնային քաղաքականության, տեխնիկական տարբերակման կամ շեշտադրման վրա։ Դրանք կարող է հասկանալ նաև ռազմավարական դիրքի առումով։ Պորտերը ենթադրում է, որ ռազմավարական դիրքերը ծագում են 3 երբեմն համընկնող աղբյուրներից։ Բազմազանության վրա հիմնված դիրքավորում։ Այստեղ կազմակերպությունն ընտրում է արտադրանքի կամ ծառայության առաջարկների նեղ ենթաբազմություն իր ճյուղի մեջ առաջարկող ավելի լայն շարքից։ Կազմակերպությունը կարող է հաջողության հասնել այսպիսի ռազմավարությամբ, եթե այն իր արտադրանքը մատուցի առաքի ավելի արագ, ավելի լավ եղանակով կամ ավելի ցածր գնով, քան իր մրցակիցները։ Օրինակ, Starbucks-ն առաջարկում է պրեմիում լավորակի սուրճի արտադրանք եւ իր խանութները տեղադրում է այնպիսի վայրերում, որոնք հարմար են հավանական հաճախորդների համար, բայց իր ձեռնարկության մեկնարկին այն չէր վաճառում նախաճաշ կամ սենդվիչներ։ Հաճախորդները կարող էին այդ ապրանքները ձեռք բերել այլ վայրերից, նրա ուշադրության կենտրոնում սուրճներ։ Անհրաժեշտության վրա հիմնված դիրքավորում։
Ընկերություններ, որոնք հետևում են այս կարիքների վրա հիմնված մոտեցման, ըստ Պորտերի նպատակ ունեն բավարարել բացահայտված հաճախորդների խմբի բոլոր կարիքները կամ դրանց մեծ մասը։ Վերնշված հաճախորդները կարող են զգայուն լինել գնի նկատմամբ, կարող են պահանջել անձնական ուշադրության և սպասարկման բարձր մակարդակ, կամ կարող են ցանկանալ այնպիսի ապրանքներ կամ ծառայություններ, որոնք յուրովի հարմարեցված են իրենց կարիքներին։ Օրինակ USAA ֆինանսական ծառայություններ մատուցող ընկերությունը սպասարկում է բացառապես ներկայումս ծառայող և թոշակառու զինվորական ծառայողներին և նրանց ընտանիքներին։ Այս հասարակության ենթախմբին ծառայելու տասնամյակներ անց USAA-ն արդեն հասկանում է այս խմբի բանկային, ապահովագրական և կենսաթոշական յուրահատուկ կարիքները, և այն գիտի, թե ինչպես վարվել զինվորականի, աշխարհի տարբեր կետերի և ռազմական հանձնարարություններով երկար ժամանակով հեռավոր վայրեր հաճախակի տեղափոխության դեպքում, որի ընթացքում զինվորականները չեն կարողանում հետևել ամսական քաղվածքներին, վճարումներին։ Հասանելիության և մատչելիության վրա հիմնված դիրքավորում։ Որոշ ռազմավարություններ կարող են հիմնված լինել հաճախորդներին հասանելիություն ունենալու վրա։ Օրինակ՝ զեղչված զեղչային ապրանքների ցանցը, discount merchandise chain, խանութներ, որոնք որակյալ և բրենդային ապրանքները վաճառում են ավելի ցածր գներով, կարող է իր խանութները տեղավորել բացառապես ցածր եկամուտ ունեցող թաղամասերում։ Այս դիրքավորումը նվազեցնում է կազմակերպության մրցակցությունն առվարձայնային առևտրի կենտրոնների հետ և ապահովում է իր ցածր եկամուտ ունեցող գնորդների նպատակային թիրախային շուկայի հեշտ հասանելիություն, որոնցից շատերը չունեն ավտոմեքենաներ։ Cracker Barrel Old Country Store-ը ի հակատրություն իր ռեստորանային և նվերների խանութների մասնաճյուղեր է տեղադրում ԱՄՆ-ի ավտոճանապարհի համակարգի երկայնքով, որտեղ այն սպասարկում է ճանապարհորդներին։ Դրա կայքը նույնիսկ ունի ուղևորության պլանավորման ծառայություն, որը ցույց է տալիս Crackle Barrel-ի բոլոր մասնաճյուղերը ցանցային երթուղու ընթացքում։ Որն է մրցակցային առավելություն ստանալու համար ձեր ռազմավարությունը։ Արդյոք դա կտարբերվի ձեր ընկերությունն այնպես, որ հաճախորդներ ներգրավի մրցակիցներից, արդյոք դա նոր հաճախորդներ կբերի շուկա, արդյոք դա ձեզ կտա շոշափելի առավելություն։ Պարզապես տարբեր լինելը իհարկե ձեզ չի պահի շուկայում բիզնեսում։ Մի բան, որը տարբեր է, պետք է այնուամենայնիվ ընկալվի որպես արժեքավոր երևույթ, իսկ հաճախորդներն արժեքը տարբեր ձևերով են սահմանում՝ ցածր գին, ավելի շատ հարմարավետություն, ավելի շատ հուսալիություն, ավելի արագ առաքվում կամ ավելի գեղագիտական գրավչություն։ հաճախորդներին գոհացնող արժեքների ցուցակը չափազանց երկար է։ Որ արժեքն է պատրաստվում ապահովել ձեր ռազմավարության միջոցով, արդյոք կարող է ձեր կազմակերպությունն այն մատուցել։ Ռազմավարության ձևավորման ընթարցակ և ռազմավարության ձևավորումը ընդարձակ և խորքային թեմա է, բայց այս 6 քայլերից կազմված այբենարանը կարող է օգնել ձեզ սկսել մշակել այն։ Քայլերը ներառում են ձեր կազմակերպության արտաքին և ներքին միջավայրերի ուսումնասիրությունը, խորհել այն մասին, թե ինչպես անդրադառնալ սպառնալիքներին և հնարավորություններին դրանց առաջացման դեպքում, ռազմավարության նոժանդակող գործողությունների օգնությամբ կառուցել լավ մարզավիճակ, ռեսուրսների և նպատակների համադրում և իրականացման կազմակերպում։ Այս քայլերի հիմքում ընկած է Պորտերի 5 դասական մրցակցային ուժերը։ Դրանք են նոր մրցակիցների հայտնվելու սպառնալիքները, փոխարինող ապրանքների կամ ծառայությունների սպառնալիքը, առկա մրցակիցների միջև մրցակցությունը և մատակարարների սակարկելու ուժը, և վերջապես 5-րդը, ինչպես են արդյոք գնորդները ունեն իշխանություն, ինչպիսին են նրանց իշխանությունը։ Քայլ համար 1. Դիտարկել արտաքին միջավայրը սպառնալիքներն ու հնարավորությունները բացահայտելու համար։ Բարձրագույն մակարդակում ռազմավարությունը վերաբերում է արտաքին միջավայրի վերլուծությանը և որոշմանը, սահմանմանը, թե ինչպես պետք է պաշտպան ընկերության ֆինանսական միջոցները, մարդիկ և կարողությունները մրցակցային առավելություններ ստեղծելու համար։ Արտաքին միջավայրում միշտ սպառնալիքներ կան՝ նոր մրցակիցներ, ժողովրդագրական փոփոխություններ, մատակարարներ, որոնք կարող են ձեզ դուրս մղել մրցակցությունից, փոխարինող ապրանքներ, որոնք կարող են խլել ձեր հաճախորդներին, տեխնոլոգիական առաջխաղացումներ, որոնք կարող են ձեր կողմից առաջարկող լուծումը կամ հաճախորդի խնդիրը դարձնել հնացած, և մակրոտնտեսական միտումներ, որ կարող են նվազեցնել ձեր հաճախորդների վճարունակությունը։ Ձեր մտքում գոյություն ունեցող բիզնեսին կարող է սպառնալ մի մրցակից, որը նույն որակի ապրանքները կարող է շատ ավելի ցածր գներով արտադրել կամ նույն գնով շատ ավելի լավ ապրանքներ արտադրել։ Ռազմավարությունը պետք է ունակ լինի հաղթահարել այս վտանգները։ Արտաքին միջավայրը նաև հնարավորություններ է պարունակում համաշխարհային տեխնոլոգիական նոր արարություն և այլն։ Այսպիսով ինքներդ ձեզ տվեք այս հարցերը. Որն է այն տնտեսական միջավայրը, որում մենք պետք է գործենք, ինչպես է այն փոփոխվում,
Ինչ հնարավորություններ կան շահութաբեր գործողությունների համար, որոնք են այդ հնարավորությունների հետ կապված ռիսկերը։ Քայլ համար 2. Դիտարկել ներքին միջավայրը, ուսումնասիրել ռեսուրսները, կարողությունները և փորձը։ Ռեսուրսները և ներքին հնարավորությունները ձեզ ռազմավարության ընտրության հարցում կարող են դիտարկվել որպես սահմանափակում, հատկապես փոքր ձեռնարկության ստարտափերի համար, որ ունի մի քանի աշխատակից և մի քանի հաստատուն ակտիվներ, և այսպես, օրինակ, էլեկտրոնիկայի արդյունաբերության ոլորտում չգրաված կամ դեռև չսպասարկված շուկան գործարկելու ռազմավարությունը իրագործելի չէ, եթե ձեր ձեռնարկությունն ունի այն իրականացնելու համար առաջ ֆինանսական կապիտալի և մարկային գիտելիքների know-how-ի պակաս։ Ռազմավարությունը կարող է հաջողության հասնել միայն այն դեպքում, եթե այն ունի համապատասխան մարդկանց և ռեսուրսների աջակցություն, այսպիսով ինքները ձեզ տվեք այս հարցը. Որոնք են ձեր որպես կազմակերպության կարողությունները, ինչպես են դրանք ձեզ առավելություն տալիս մրցակիցների նկատմամբ։ Եվ հաջորդ հարցը, որ ռեսուրսներն են խթանում կամ խանգարում սահմանափակում մեր գործողությունները։ Քայլ համար 3. Մշակել ռազմավարություններ, սպառնալիքները և հնարավորությունները հասցեագրելու համար։ Քլեյթոն Քրիստինստենն առաջարկել է խորհուրդ է տվել, որ ռազմավարություն կազմողներն առաջին հերթին սահմանեն իրենց կողմից հայտնաբերված սպառնալիքների և հնարավորությունների առաջնահերթությունները։ Հեղինակը նրանց անվանում է մրցակցության շարժիչ ուժեր։ Այնուհետև յուրաքանչյուրը քննարկել ամփոփ ձևով, եթե հետևում եք այս խորհուրդներին և դրանց հետ վտանգների և հնարավորությունների մասին, ուրեմն գործ ունենալու ռազմավարություն եք մշակում, համոզվեք, որ կատարում եք հետևյալը. Նախ ստեղծեք շատ այլ ընտրանքներ։ Հազվադեպ է լինում, որ աշխատանքը կատարելու միայն մեկ ճանապարհ ուղի է լինում։ Երբեմն երկու տարբեր ռազմավարության լավագույն մասերը կարելի է համատեղել ավելի մրցունակ երրորդ ռազմավարությունը կազմելու համար։ Հետո ստուգեք բոլոր փաստերը և կասկածի տակ առեք բոլոր ենթադրությունները։ Այնուհետև որոշակի տեղեկատվություն հնարավոր է, որ բացակայի ռազմավարությունն ավելի լավ գնահատելու համար որոշեք, թե ինչ տեղեկատվություն է ձեզ անհրաժեշտ, և հետո ստացեք այդ տեղեկատվությունը, և վերջապես ուսումնասիրեք ձեր կողմից ճանաչված խելացի անձանց կողմից առաջարկված ռազմավարության ընտրությունը։ Սա կօգնի ձեզ խուսափել ձեր թիմում խմբային մտածողությունից, այսինքն երբ որ բոլորը նույն կերպ են մտածում։ Քայլ 4. Կառուցել ռազմավարության իրականացման համար արդյունավետ գործողությունների շարք։ Պորտերը բացատրել է, որ ռազմավարությունն ավելի է, քան պարզապես հաճախորդների ներգրավելու նախագիծ։ Այն վերաբերում է նաև գործողությունները մի շղթայում հավաքելուն, որի կապերը փոխադարձ աջակցող և արդյունավետ է։ Նա օգտագործում է Southwest Airlines ավիաընկերության օրինակ իր գաղափարը պատկերավոր ներկայացնելու համար։ Southwest կազմակերպության ռազմավարությունը հիմնված է անցակետի արագ փակման, այդ գեյթ կոչված վրա։ Արագ շրջադարձումը կամ սպասարկումը թույլ է տալիս ավիաընկերությանը հաճախակի թռիչքներ ապահովել և ավելի լավ օգտագործել իր թանկ օդանավերի ակտիվները։ Այս առավելություններն իրենց հերթին նպաստում են իրենց հաճախորդներին ցածր գներով բարձր հարմարավետություն առաջարկելուն։ Այսպիսով այս գործողություններից յուրաքանչյուրը նպաստում է մյուսներին և ուղղված է ավելի բարձր նպատակին հասնելուն։ Այդ նպատակը, նշում է Պորտերը, հետագայում օժանդակում է նաև այլ կարևորագույն գործողությունների, որոնք ներառում են խիստ մոտիվացված և անցակետում ու օդանավակայանում աշխատող արդյունավետ անձնակազմը։ Առանց սննդի, քաղաքականությունը և ուղեբերների փոխադրումը չկատարելու ընթացակարգը։ Այդ գործողությունները հնարավոր են դարձնում արագ շրջադարձերը, այսինքն արագ սպասարկումը։ Պորտերը գրում է. Southwest կազմակերպության ռազմավարությունը ներառում է գործողությունների մի ամբողջ համակարգ, այլ ոչ թե առանձին մասերի հավաքածու։ Դրա մրցակցային առավելությունը բխում է այն բանից, թե ինչպես են դրա գործողությունները միմյանց համապատասխանում և ուժեղացնում նպաստում մեկը մյուսին։ Քայլ համար 5. Ստեղծել համաձայնություն։ Գոհացուցիչ ռազմավարություն մշակելուց հետո ձեր աշխատանքը միայն կեսով չափ է ավարտված։ Մյուս կեսը վերաբերում է ընկերության աշխատակիցների, գործողությունների և դրա ռազմավարության միջև համաձայնության ստեղծմանը։ Համաձայնությունը մի պայման է, որի դեպքում յուրաքանչյուր մակարդակի յուրաքանչյուր աշխատող նախ հասկանում է ռազմավարությունը և հետո հասկանում է իր դերն այդ ռազմավարության կատարման գործում։ Համոզվեք, որ դուք ունեք այդ հզոր ուժը և աշխատում է ձեր օգտին։
Համաձայնեցումը ներառում է նաև այլ ռեսուրսներ. Մարքեթինգը պետք է կենտրոնանա ճիշտ հաճախորդների վրա, այն հաճախորդների, որոնք սահմանված են ռազմավարությամբ, ուրեմն աշխատակիցների վճարումները, աշխատավարձ և բոնուսները կամ հավելավճարները պետք է համահունչ լինեն վարքագծին և կատարողականին, որոնք առաջ են մղում ձեր սահմանած ռազմավարությունը, և ֆիզիկական ակտիվները պետք է տեղակայվեն կազմակերպության բարձրագույն նպատակներին համահունչ։ Քայլ 6. Պատրաստ լինել իրականացմանը։ Կենսունակ, մրցունակ ռազմավարությունն անզոր է, եթե ձեր կազմակերպությունը պատրաստ չէ այն արդյունավետորեն իրականացնելու։ Դժբախտաբար որոշ մարդիկ այնքան են տարվում իրենց ռազմավարության մանրամասներով, որ մոռանում են այն իրականացնելու համար պահանջվող հետագա գործողությունների մասին։ Ձեռնարկատիրական ստարտափի առավելություններից մեկն այն է, որ դուք սկսում եք մաքուր էջից։ Ռազմավարություն ունենալուց հետո դուք ազատ եք համաձայն ձեր ռազմավարության գործողությունների աշխատանքի կազմակերպման մեջ։ Ներառյալ անհրաժեշտ կարողություններ ունեցող մարդկանց աշխատանքի ընդունելը, ճիշտ սարքավորումներ ձեռք բերելը, ռեսուրսների համակարգումը, դասավորումը եւ այլն։ Ինչպես հայտարարել է UCLA Alfred Osborne կրտսերը, ես հավատում եմ 4 S-երի կանոններին, որտեղ կառուցվածքը structure-ը հետևում է ռազմավարության strategy-ին, իսկ անձնակազմը staffing-ը հետևում է կառուցվածքի structure-ին, իսկ դուք ապահովում եք ձեր ռազմավարության և համակարգի միասնությունը։ Այժմ խոսենք հարթակային բիզնեսի համար ռազմավարության մասին։ Հարթակային բիզնեսները ձեռնարկությունները հնարավոր են դարձնում արտադրողի և հաճախորդների միջև փոխանակումը։ Uber-ը, Alibaba-ն, Etsy-ն և Airbnb-ի նման վեբ առցանց շուկաներն այնպիսի հարթակներ են, որոնք վերջերս ստարտափերի ուշադրության կենտրոնում են հայտնվել իրենց տպավորիչ աճի շնորհիվ։ Այս բիզնեսների տնտեսագիտությունը կարող է շատ հետաքրքիր լինել, քանի որ դրանք հեշտացնում են ապրանքների և ծառայությունների փոխանակումը, այլ ոչ թե արտադրում են այդ ապրանքներ ու ծառայությունները։ Կազմակերպություններ ունեն ցածր գնային կառուցվածք և մեծ եկամուտ, օրինակ eBay-ի համախառն մարժան 70% է, իսկ Etsy-ն 60%։ Այս տեսակի բիզնեսների ձեռնարկությունների վրա ազդում են տարբեր ռազմավարական ուժեր, քանի որ բիզնեսի արժեքի մեծ մասը գալիս է արտաքին աղբյուրներից։ Ցանցի էֆեկտը և դրա ռազմավարությունը։ Առաջարկելով առաջնորդվող տնտեսություններում առաջարկի վրա հիմնված ուրեմն բիզնեսի վարման տրամաբանությունը, ֆիրմաները հասնում են շուկայում տեղ գրավելուն, շուկայական իշխանության վերահսկելով ռեսուրսները, անողոք կերպով բարձրացնելով արդյունավետությունը և պաշտպանելով պորտերի նշած 5 ուժերի մարտահրավերները։ Այս աշխարհում ռազմավարության նպատակը բիզնեսի շուրջ ամրոց ստեղծելն է, որը նրան պաշտպանում է մրցակցությունից և վերջինս ուղղում է դեպի այլ ֆիրմաներ։ Մյուս կողմից, ինտերնետային համացանցային տնտեսության շարժիչ ուժը պահանջարկի վրա հիմնված տնտեսության մասշտաբից դրական էֆեկտն է, այսինքն սա բնորոշ է demand side economics պահանջարկի վրա հիմնված տնտեսություններին, որը նաև հայտնի է որպես ցանցային էֆեկտների ազդեցություններ։ Ինտերնետային համացանցային տնտեսության մեջ այն ֆիրմաները, որոնք ավելի մեծ ծավալ են ունենում, այսինքն ավելի շատ մասնակիցներ են ներգրավում հարթակում, քան իրենց մրցակիցները, առաջարկում են բարձր միջին արժեք յուրաքանչյուր գործակի համար։ Դա այն պատճառով է, որ որքան ավելի մեծ է ցանցը, այնքան ավելի լավ են համապատասխանում առաջարկը և պահանջարկը, և ավելի շատ են այն տվյալները, որոնք կարող են օգտագործվել, ուրեմն համընկնումներ, համապատասխանություններ, որոշակի օրինաչափություններ գտնելու, պարզելու համար, այսինքն դուք կարողանում եք ավելի լավ պատկերացում կազմել ձեր սպառողի, դրանց խմբերի և դրանց յուրահատկությունների մասին։ Ավելի մեծ մասշտաբը, ծավալը ավելի մեծ արժեք է ստեղծում, որը գրավում է ավելի շատ մասնակիցների, ինչն էլ իր հերթին ստեղծում է ավելի մեծ արժեք։ Հետադարձ կապի մեկ այլ հանճարեղծ է, որը հանգեցնում է մենաշնորհի։ Ցանցային էֆեկտները մեզ տվել են Alibaba կազմակերպությունը, որը կազմում է չինական էլեկտրոնային առևտրի գործարքների ավելի քան 75%, Google-ը, որին բաժին է ընկնում բջջային օպերացիոն համակարգի 82% և բջջային որոնների 94%, և Facebook-ը, աշխարհի գերիշխող սոցիալական հարթակը։
Հինգ ուժերից բաղկացած մոդելը չի հանդիսանում ցանցի էֆեկտների եւ դրանց ստեղծած արժեքի ստեղծման գործոն։ Այս մոդելն արտաքին ուժերը համարում է կազմակերպության արժեքի համար վտանգավոր կամ քայքայիչ, ուստի պնդում է, որ անհրաժեշտ է դրանց դեմ խոչընդոտներ կառուցել, քայլեր ձեռնարկել։ Պահանջարկի վրա հիմնված տնտեսությունում, այնուամենայնիվ, արտաքին ուժերը կարող են ապահովել աստիճանական զարգացում հարթակային բիզնեսի համար արժեք հավելելով։ Երբ գնահատում եք ցանցի էֆեկտների կարևորությունը, ձեր բիզնեսի համար հարկ է սահմանել նաև տվյալ մասշտաբին հասնելու համար բավարար ժամանակ։ Եթե դուք կառուցում ստեղծում եք այնպիսի բիզնես, որը կախված կլինի ցանցի էֆեկտներից, գուցե կարծեք, որ պետք է մասշտաբեք, որքան հնարավոր է շուտ շուկայի հնարավորինս շատ հատվածը գրավելու համար, բայց Harvard-ի բիզնես դպրոցի պրոֆեսոր Անդրեյ Հագիսոն այլ կերպ է մտածում։ Նա պնդում է, որ խոշորագույն հարթակային պլատֆորմային բիզնեսներից շատերը սկզբնապես այդ տեղում դիրքում չէին։ Օրինակ, Vacation Rental by Owner կազմակերպությունը գոյություն ուներ մինչև Airbnb-ն, իսկ Alibaba-ն Չինաստանում հետևում էր eBay-ին։ Իրականում շատ արագ աճելը, զարգանալը կարող է նշանակել, որ դուք չեք ունենա ձեր առաջարկ և բիզնես մոդելը պատշաճ կերպով փորձարկելու հնարավորություն։ Նախքան այն իրականացնել, արդյունքում գուցե կորցնեք հնարավոր եկամուտներ, մարժաշահույթ կամ հաճախորդներ։ Ինչպես սովորաբար LinkedIn-ի հիմնադիր Reid Hoffman-ն է նկատում, ընկերությունը պետք է մասշտաբի, երբ արդեն իսկ ձեռք է բերել որոշ տվյալներ, հասկանում է մրցակցությունը և ընկալում է արտադրանք և շուկայի միջև համապատասխան խանությունը։ Ընկերությունը 10-ից 100 աշխատողից աճում է մինչև 100-ից 1000 աշխատակից ունեցող, հետո 100 000 կամ 1 միլիոն սպառողից օգտագործողից մինչև 1 կամ 10 միլիոն սպառող ունեցող եւ ավելի քան 10 միլիոն դոլար եկամտ ունեցող կազմակերպության։ Ինչպես նախորդիվ քննարկվեց, ստարտափ ընկերությունների նախնական ռազմավարությունները հաճախ ծախողվում են հասնել հաջողության։ Սպառողները չեն գնահատում տարբերակման արժեքը կամ չեն արձագանքում դրան, ինչպես ակնկալվում էր, կամ ընկերությունը սխալ է ընտրում թիրախային հաճախորդներին։ Ընկերությունները ծախողում են, քանի որ յուրաքանչյուր ստարտափ ինչ-որ չափով փորձարկում է։ Այս փորձարկման արդյունքը կարող է զարմացնել և հիասթափեցնել նույնիսկ լավագույն պլանավորողներին։ Սրա դասական օրինակը Webplan կոչվող ընկերությունն է, որի հիմնադիրն ու ներդրողներն ուսումնասիրում էին 1990-ականների վերջին առցանց գնումների աճը եւ կարծում էին, որ նպարեղենի առցանց վեբ մատակարարման բիզնեսը կատարել գաղափար է եւ հարուստ առցանց համակարգերի մասով գրագետ եւ քիչ ժամանակ ունեցող տնային տտեսների համար, բայց այս սպառողները չցանկացան նպարեղենի իրեն չափաթական գնումները կատարել նման բարձր գներով։ Նրանց համար լրացուցիչ հարմարությունը այդքան գումար չարժեր։ Webplan-ը ստրանկացել է 2001 թվականին։ Ռազմավարությունից հիասթափված ձեռնարկատիրոջ հակաթույնը պատրաստակամությունն է։ Վատ լուրը հասկանալուն, ընկալելուն պես արագ արձագանքել վերանայված ռազմավարությամբ կամ հետնակետով, հասկանալը իրենց ենթադրում է սխալն ընդունելու կարողություն, արձագանքելը պահանջում է տկնաճան որոնում, թե ինչն է սխալ ընդհացել և ճկունություն, ճշգրտումներ կատարելու և խաղի մեջ վերադառնալու համար։ Հաջող ձեռներեսները վերնշված կարողություններում շատ հմուտ են։ Նրանք նաև աճողականության մասնակիցներն են, այսինքն եթե գտնում են, որ ինչ-որ բան աշխատում է, հաջողություն կունենա, դրա վրա ավելի շատ են աշխատում։ Եթե նրանք հաստում են հաջողության փոքր նիշային շուկայում, նրանք օգտագործում են իրենց ունեցվածքը եւ սովորածը մեկ այլ նիշայի շուկամուտք գործելու համար, առանցյան դեպքում փոփոխելով արտադրանքը կամ ծառայությունը։ Ռազմավարությունը տարբեր լինելու եւ տարբեր տեսակի գործողությունների համախումբ ընտրելու մասին է։ Հաճախորդների համար արժեքի յուրաքանչյուր համախումբ բազմազանություն մատակարելու ապավելու համար կարելի է վերացական կերպով դիտարկել կեսարին եւ նրա ավտոմեքենաների վերանորոգման եւ պահպանման հաստատությունը։ Կեսարը հստակ տարբերակել է իր բիզնեսը ներկայիս մրցակիցներից։ Յուրաքանչյուր քաղաք եւ բնակավայր ունի ավտոտեղսպասարկման բազմաթիվ կենտրոններ, բայց դրանցից քչերն են, եթե այդպիսին կան, մասնագիտանում էլեկտրական մեքենաների մեջ։ Կեսարը կարող է օգտագործել այդ առանձնահատկությունը հաճախորդի ուշադրությունը գրավելու եւ ճանաչում ձեռքբերելու համար։ Գովաստը հետեւյալն է. եթե ձեր էլեկտրական մեքենան ունի վերանորոգման կարիք, ապա այն բերեք էլեկտրական մեքենաների վերանորոգման կենտրոնի մասնակիցների մոտ, նրանք գիտեն ինչ անել։ Կեսարը նաև պետք է մատուցի իմանա, ուրեմն, ինչպես գիտելիք եւ այսինքն ցուցաբերի know-how-ը եւ բարձրորակ աշխատանքի արդյունք հանդիսացող առաջարկ։
Դա անելու համար նա պետք է ճիշտ ռեսուրսներ ձեռք բերի եւ համապատասխանեցնի դրանք իր տարբերվող առաջարկին նպաստելու համար։ Օրինակ, նա ստիպված կլինի ձեռք բերել այդ տրանսպորտային միջոցների համար պահանջվող գործիքներն ու ախտորոշի սարքավորումները, եւ նա պետք է աշխատանքի ընդունի կամ պատրաստի վերապատրաստի մեխանիկների, վերանորոգողների կամ ընթացակորձների, ովքեր իսկապես գիտեն, թե ինչպես վարվել էլեկտրական մեքենաների առանձնահատուկ խնդիրների հետ։ Նա նաև մշակել է մարքետինգային պլան, որը ենթադրում է էլեկտրական մեքենայի խնամքի մասին գիտելիքների փոխանակում հնարավոր սպառողների հետ, անվճար սեմինարների և սոցիալական ցանցերի միջոցով։ Հետևաբար գիտակ վերանորոգողներից, ընթացակորձերից մի քանիսը պետք է կարողանա սովորեցնել իրենց իմացածն ուրիշներին կամ բանախոսելով կամ օգտագործելով գրավոր խոսքը։ Վերջապես կեսարը նաև մտածում է իր ձեռնարկության բիզնեսի հետագա մրցակցության մասին. Ինչ կլինի, երբ էլեկտրական մեքենաների շուկայում գերիշխեն ինքնակառավարվող մեքենաները, ինքնավար մեքենաները։ Կունենան արդյոք կեսարի աշխատողներն այնպիսի կարողություններ և հմտություններ, որոնք անհրաժեշտ են այդ տրանսպորտային միջոցները սպասարկելու համար։ Նա որոշում է վերապատրաստել իր թիմը նոր ավտոմեքենաների մասին գիտելիքներ ձեռք բերելու համար, երբ նրան վերապատրաստումը հասանելի կլինի։ Նա նաև տեսնում է, որ շատ ավանդական ծառայություններ ցախողում են վեբ կայքերի, վեբ հարթակների պատճառով։ Ինչ կլինի, եթե ինչ-որ մեկը ստեղծի այնպիսի ընկերություն, որը սպասարկում է ավտոմեքենաների սեփականատերերին և խզում է իր հաճախորդների հետ բոլոր տեսակի ֆիզիկական փոխհարաբերություն։ Իսկ ինչ կլինի, եթե ավտովաճառքը նվազի տրանսպորտային ցանցային ծառայությունների, այսինքն ride sharing services, աճի պատճառով, ինչպիսի կեն Uber-ը, Lyft-ը կամ Jiji-ն։ Այս մրցակցային մարտահրավերներն ավելի շուտ հայտնաբերելով կեսարը կարող է սկսել աշխատել լուծումների վրա, քանի դեռ ուշ չէ։ Եթե ձեր բիզնես մոդելը եւ նախնական ռազմավարությունը հաջող են, պատրաստ եղեք հիմնել կազմակերպություն։ Մյուս ձեռներեցները կարող են ներկայացնել նմանատիպ բիզնեսներ եւ փորձել գերիշխել ձեր շուկայում, հասնելով ձեր թիրախային հաճախորդների նախքան դուք կարողանաք հասնել նրանց։ Պատկերացրեք, թե ինչ կլիներ ձեր ընկերության հետ, եթե նմանատիպ բիզնեսը վենչուրային կապիտալիստ ֆիրմայից 10 միլիոն դոլար ստանար, մինչդեռ դուք նոր եք սկսում ֆինանսներ Միշտեր դուք նոր եք սկսում ֆինանսներ հայթայթել ֆինանսավորման երկրորդ փուլի համար։ Մյուս կողմից մեծ թվով սեփականատերեր, ձեռնարկատերեր կարող են ավելի շատ ռեսուրսներ ունենալ իրենց տրամադրության տակ ձեր արտադրանքի ծառայության նման առաջարկ ստեղծելու համար։ Ինչ կանեք, եթե Amazon-ը կամ Facebook-ը ավելացնեն ձեր արտադրանքի գաղափարը որպես առանձնահատկություն, այսինքն իրենց ծառայությունների մեջ։ Սեփականատերերը ձեր ջանքերն այլ կերպ եւս կարող են ոչնչացնել։ Վենչուրային կապիտալիստ Մարկ Ան Անդերսենը Սիլիկոնային հովտի օրինակն է բերում։ Այստեղ արդեն երրորդ աշխարհամարտն է։ Խոշոր տեխնոլոգիական ընկերությունները հաճախ գնում են ստարտափ ընկերությունների, իրականում նման գնման մտադրություն չունենալով, այլ մտադրվելով ուղղակի 18 ամսով վերջիներիս բիզնեսին միջամտել։ Իսկապես, Կոլումբիայի բիզնես դպրոցի պրոֆեսոր Ռիտա Քյունտեր Մակգրատը պնդում է, որ բիզնեսները չպետք է ձգտեն միայն ու միայն կայուն մրցակցային առավելության, քանի որ այլևս չկա այդպիսի երևույթ։ Փոխայինը նա պնդում է, որ բիզնեսը պետք է կառուցվի այնպես, որ բավականաչափ արագաշարժ լինի ժամանակավոր մրցակցային առավելություններ կառուցելու և կիրառելու համար, նույնիսկ եթե ձեր նախնական ռազմավարությունը հաջողված է և դուք կարող եք այն մասշտաբի մեծ մասշտաբի հասնել և լավագույնս օգտագործել, դուք պետք է նախորոք պլաններ մշակեք այն օրվա համար, երբ ձեզ հարկավոր կլինի թողնել դա և սկսել մեկ այլ նախաձեռնություն։ Նրա ձևակերպմամբ կայունությունը գլխավոր նպատակը չէ, ընդհակառակը վերաբերում է դիտավորյալ շարունակական փոփոխություններին։ Եթե ցանկանում եք ձեր ձեռնարկությունը լինի մրցունակ և շահութաբեր, ապա դուք պետք է ունենաք բիզնեսի հզոր կենսունակ մոդել և առողջ ռազմավարություն։ Չնայած շուկան ապահովում է այս երկու կարևոր հասկացությունների վերջնական փորձարկումը, թեստավորումը, դուք ինքներդ պետք է փորձարկեք և հաստատեք ձեր ենթադրությունների յուրաքանչյուրը, նախքան բիզնեսը ձեռնարկությունը մեկնարկել է, և մտապահեք, որ մի քանի հոգու կարծիքն ավելի օգտակար լավ է, քան միայն մեկինը։ Բացատրեք ձեր բիզնես մոդելը և ռազմավարությունը հնարավորինս շատ վստահելի և փորձառու մարդկանց։ Նրանք կարող են նկատել թերություններ կամ բարելավման հնարավորություններ, որոնք դուք բաց եք թողել։